Մերի Մակարյանը հաճախ է իր ընտանեկան առօրյայից կադրեր հրապարակում։ Իհարկե դրանք հնարավորինս քիչ բացահայտելով։ Նախկինում, եթե նրա սոցիալական էջերում կարելի էր տեսնել ամուսնու հետ լուսանկար, հիմա նա այնպես է ընտրում իր հրապարակումները, որ ամուսին այնտեղ չի երևում։ Թերևս դա էր պատճառը, որ խոսակցություններ էին սկսել պատտվել, որ Մերին ամուսնալուծվել է։ Օրերս դերասանուհին ընտանեկան հրապարակում է արել, որը բավական զվարճալի ու հետաքրքիր էր։ Մերին դաշնամուրի մոտ նվագում է, նշելով՝ «Միայն այդ երաժշտությունն եմ նվագում»։ Իսկ կողքին կանգնած նրա դուստրը փակել էր իր ակաժները։ Կարծես չէր ցանկանում լսել մոր նվագը։ Առաջարկում ենք դիտել նաև մի քանի այլ լուսանկար։